Նեապոլի ծովածոցը, ծովափ անդոր, 9-րդ ալիք, քաոս և ևս 6000 հրաշալի կտավներ։ Դրանց հեղինակը հայազգի հանճարեղ ծովանկարիչ, Պետերբուրգի, Հրոմի, Ֆլորենցիայի, Ամստերդամի Գեղարվեստի ակադեմիաների անդամ, ռուսական կայսրության պատվավոր ծովակալ և Ռուսաստանի կայսրական ակադեմիայի անդամ Հովհաննես Այվազովսկին է։ Նրան ճանաչում ու սիրում էին բոլորը։ Ասում են, մի օր, երբ Այվազովսկին ծովի ափին նստած նկարում էր, զինվորները, որ պետք է կռվի, բռնվեին, նրան ճանաչելով մարտա այլ ափ են տեղափոխում, մեծ նկարչին պետք չէր խանգարել։ Դեռ 8 տարեկանից Այվազովսկին գծանկարներ էր անում, այն էլ պատերի վրա, սովորական ածուխով։ 20 տարեկանում նա արդեն մեծ ճանաչում ուներ։ Պետերբուրգի Գեղարվեստի ակադեմիայում էլ այնքան լավ էր սովորում, որ նրան հատուկ կրթաթոշակով որոշում են ուղարկել ծովափնյա երկրներ ճամփորդության։ Հաջողությունները մեկը մյուսի հետևից ուղեկցում էին նկարչին։ Նրա կտավները ցուցադրվում էին տարբեր միջազգային ցուցահանդեսներում։ 4 տարի շարունակ Այվազովսկին ապրեց Իտալիայում, ապա Ֆրանսիայում, Իսպանիայում, Հոլանդիայում և Անգլիայում։ Այվազովսկին հայտնի էր հատկապես իր ծովանկարներով, դրանք նրա կտավների կեսից ավելին են։ Նիկոլայ առաջին Այվազովսկուն ծովերի տիրակալ էր անվանում և չէր սխալվում, ծովը նկարչի տարերքն էր, կտավներում նա այնպես էր պատկերում ծովը, կարծես այն շնչում էր։ Նկարչի 9-րդ ալիք կտավն են գրկվել է աշխարհի 10 լավագույն կտավների ցանկում, որոնք պատկերում են ծովի ալիքների անհավանական գեղեցկությունը։ Բայց Այվազովսկին ուներ նաև դիմանկարներ և համայնապատկերներ. Աշխեն տատիկի դիմանկարը, Բայրոնի այցը Սուրբ Ղազար կղզի, Խրիմյան հայրիկ, գեղանկարչի կնոջ դիմանկարը։ Նա Այվազովսկու երկրորդ կինն էր, Աննա Բուրնազյանը, նկարչի մուսան։ Ասում էր, եթե վրձնելիս կնոջս հայացքը չի գալիս աչքերիս առջև, կտավները կորցնում են իրենց փայլը։ Այվազովսկին 65, իսկ Աննան 25 տարեկան էր, բայց նույնիսկ 40 տարվա տարբերությունը նրանց չխանգարեց 18 տարի միասին ապրել։ Երջանիկ։ Այվազովսկին կարևոր դեր ունեցավ նաև հայ մշակութային կյանքում։ Գեղանկարչության մեջ առաջին անգամ նա է պատկերել հայկական բնությունը, Արարատը և Արարատյան հովիտը։ Այվազովսկու համար ապրել նշանակում էր աշխատել։ Նա ամբողջ կյանքն ապրեց իր աշխարհում, իր կենդանության օրոք նա հասավ մեծ փառքի և ճանաչման։ Կյանքից հեռացավ 83 տարեկանում, որպես ազնվականի, դեր ծովակալի և պատվավոր քաղաքացու, նրան հուղարկավորեցին զինվորական պատվով։ Իր կտակի համաձայն Այվազովսկին թաղվեց Թեոդոսիայի Սուրբ Սարգիս Միջնադարյան հայկական եկեղեցու Բաքում։